Այդ ֆինանսական մոդելները ուղղակի արտացոլվեն այլ ֆորմատներ, դրանք կլինեն արտացոլված միջնաժամկետ ծրագրերում եւ դրանց մասին կխոսենք արդեն այլ ֆորմատներում։ Կառավարության ծրագրում որևէ մեկը չի ասել, սահմանում չկա, որ արտադիր բոլոր թվերը ներառված պետք է լինեն։ Ես համաձայն եմ վարչապետի հետ, որ կոնցեպտուալ քննության կառավարության ծրագրում պատասխանատվությունը կառավարության շատ հստակ է լինելու եւ միջնաժամկետ ծրագրերի քննարկումները ժամանակ թվային պատասխանատվությունները, թվային թիրախները, որոնք որ դրված են այս մոդելների հիման վրա, կտեսնեք եւ կպահանջեք մեզ։ Պարոն Ավինյան, Ավինյան ասում է, որ տնտեսական դրապոխությունը մակ կողը պետք է փողի տեղը ստացվի, ստացվի փողի տեղը։ Հստակ է կառավարությունը։ Ախյուրները